Ասեք, խնդրեմ, ինչպես եք վերաբերվում խառնամուսնություններին, մասնավորապես հայ եւ թուրք։ Կարող եմ մի հարց տալ։ Իմ անունը Քեթրին է։ Ես ապրում եմ Հայաստանում։ Սակայն ունեմ մի ուրիշ անուն։ Կադիրա։ Դուք թուրք եք։ Այո, մայրական կողմով թուրք եմ, բայց հայրս գերմանացի է։ Աշխատում եմ ՄԱԿ-ի գրասենյակում։ Ես սիրում եմ մի հայ տղայի, մենք սիրում էինք իրար։ Մինչև այն պահը, երբ նա իմացավ, որ ես թրքուհի եմ։ Նա հրաժարվեց ինձանից։ Նա ապուշ է։ Կադիրա ձեզ պես աղջկանից հրաժարվելը առնվազն հիմարություն է։ Չարժե որ հուզվես։ Սա դեռ ամենը չէ։ Պապիկս թուրքական բանակի սպա էր։ Ահաբեկչական խմբավորման առաջնորդ է եղել։ Պապիկս ատում էր հայերին իր մարմնի ամեն բջիջով։ Ես նրա թոռն եմ, այստեղ եմ, մայրս էլ է այստեղ։ Կարող եք հարձակվել ինձ վրա ու ծեծել։ Մորս էլ դժվար չի գտնել։ Պապիկս որբ է մեծացել։ Եղեռնից տարիներ հետո նրա ծնողներին սպանել են։ Սպանել են հայերը։ Ամբողջ կյանքում նա մի նպատակ է ունեցել՝ վրեժ լուծել։ Սակայն վերջերս շատ պատահաբար պապիկս բացահայտել է, որ իր մայրը հայ է։ Նա պաշտում էր մորը։ Ստացվում է, որ ամբողջ կյանքում նա կռվել է ինքն իր դեմ։ Սխալ է կռվել։ Սխալ է ապրել։ Կադիրա, ես ուզում եմ, որ դու խոսես իմ ֆիլմում։ Կհամաձայնես։ Ես դիմեցի ձեզ հարց տալու համար։ Կարող եմ։ Ասացեք, խնդրեմ։ Հիմա ի՞նչ պատասխանեմ այն տղային, ում սիրում եմ։ Ո՞վ եմ ես։ Հայ, գերմանացի, թե թուրք։ Եվ ընդհանրապես, ի՞նչ կապ ունի սիրո մեջ ազգությունը։